İstesek üzerine mi harç yapıyor? Ankara da ne? Bu tür harçlar şart şart değil. Çünkü kam şart harç, yani kam havana kamçını sadece bu harçı kullanıyor. Kalorya kamçıdan harç veda birer hamma harçı değil. Parun aram bilenler. Biz Amerikan hamarımı bu amatörye bu Ankara bir kullanıyor ki harçı kullanıyor. Bu tür kalorya kamçıdan bokman harçı havakanın enerjotar և լուրջ գործողությունն է, որ աննկատ չէր կարող իրականացվել։ Պարզապես այսօր մոտավորապես գնահատել եմ մեկ խորանարդ ազոտ օդից ստանալու համար հարկավոր է ծախսել մոտավորապես 150-ից 160 դրամ։ Ուրեմն պետք է ճնշումը բարձրացնի մինչև 180 մթնոլորտ, հետո գոյոշանալթե բանզինը, հետո դուրս ազոտը, այդ կոմպրեսիայի բանը ծախսել է էներգիա ծախսել, բավականին ծավալուն է, և դա գործարան է, դա սարք չի, և ես էլ եմ համարում, և ճիշտ ասած մոլուցք եմ համարում, որ հանրապետությունը մեկ բոլորս ընդել են կալորական հետից։ Անցալորը պարոն Տիկին Զարաթանյանի մեր տեղեկան ներկայացրել, չգիտեմ կարծեցրել թե չէ։ Ուրեմն ցանկացած վառելիքի այրման արդյունավետությունը գնահատվում է ջերմաստիճանով։ Եթե ջերմաստիճանը չեղավ, ջերմափոխանցում տեղի չի ունենում։ Ոնց որ եթե հիդրոկայանում ջրի ճնշում չեղավ, էլեկտրոէներգիա չես արտադրի։ Ջերմաստիճանը կախված չի կալորիականությունից։ Ցանկացած գազ կարելի է, եթե գրագետ արել, կարելի է արել բավականին բարձր ջերմաստիճանի պայմաններում։ Որպեսզի դուք այդ ուղղությամբ մտածեք, ես միակ օրինակ բերեմ։ Այն գազը, որը որ մենք օգտագործում ենք մեր տան մեջ, դա հիմնականում մետան գազն է։ Մետան գազի ջերմատվությունը կազմում է 8500 կիլոկալորիա խորանարդ մետր։ Մետան գազի տեսական այրման ջերմաստիճանը կազմում է մոտավորապես 2000 աստիճան։ Խնդրում եմ ձեր մտքը հիշեք։ Զուգահեռաբար վերցնում եք ջրածինը, որի ջերմաբերությունը 2350 կիլոկալորիա խորանարդ մետր, մոտավորապես 3 անգամ ավելի ցածր քան ստիմետրը, բայց ջերմաստիճանը 2300 աստիճան։ Ուրեմն ջերմաստիճանը կախված է այրման արգասիկների քանակի և իրանց բնութագրի հետ։ Ես ավելի մանրամասնությամբ ասեմ ջրածնի և ածխածնի բաղադրություններից։ Ուրեմն երբ որ գազը գալիս է հասնում է Հայաստան, հարկավոր է առաջնային հարցը, որ դրվի, պետք է գազը օգտագործվի արդյունավետ, այսինքն ձեր տան սալիկներում, ջրատակացուցիչներում, չգիտեմ, բոլոր սարքերում, գործարաններում գազը պետք է արվի իր մաքսիմալ ջերմաստիճանը զարգացնելու նախապայմանով։ Բայց եթե գազը արվում է անգրագետ, այսինքն այրման ընթացքում պահանջվող պայմանները չեն ապահովում, ապա ցանկացած գազ կարելի է այրել ցածր ջերմաստիճանի պայմաններում։ Այսինքն այն նույն մետանը, որը տեսականորեն կարող է այրվի 2000 աստիճան պայմաններում, եթե շատ օդ խառնես, այրիչները կարգաբերումից դուրս հանես, կարող է այրվի 1000-1200 աստիճանի պայմաններում։ Ինչ որ մեր մոտ։ Ուրեմն մեզ մոտ, ես եմ ավարտել, մեզ մոտ այդ այրման համակարգը, այդ այրման համակարգը բոլորովին աչկաթող արված բոլորովին, ոչ մեկը չի նայում, տարբեր երկրներից բերվում է տարբեր տեսակի սարքավորումներ։ Օրինակի համար ասեմ, այն սալիկը, որը ես ունեմ իմ տանը, սլովենական սալիկը, ընդեղ դրված է, որ հարգելի պարոն Սպանով, եթե դու ուզում ես, որ քո սալիկը լավ աշխատի, պետք է ապահովես ճնշումը 130 մմ ջրի սյան և փողրակի, գազի արտահոսքի փողրակի տրամագիծը պետք է լինի 0.8 մմ։ Բայց քանի որ գազը արտադրվում է տարբեր երկրներում և ունի տարբեր տեսակի ջերմարարություն,
տարբեր երկրի արտադրելով իր համար սալիկ, ինքը առաջ հերթին մտածում է իր մասին, թե իր երկրում ինչ գազը այրվում, եւ ինքը կարգաբերում է իր կողմից արտադրված սալիկները կամ ջրատակածությունները իր պահանջներին համապատասխան։ Երբ որ այդ սալիկը դրվում է կոնտեյներ եւ բերվում է Հայաստան, պետք է անպայման գնահատվի, թե այդ սալիկը Հայաստանի պայմաններում կարելի թե չէ։ Եվ մի բան էլ ասեմ, Ուրեմն դու ինձ լավ գիտես, Հայաստան ներմուծում է երկու տեսակի գազ՝ Ռուսաստանից և Պարսկաստան։ Ռուսաստանի գազի ջերմարանությունը 8500 մոտավորապես պլյուս մինուս 50-60 կիլոկալորի, կիլոկալորը խորանք մետր։ Պարսկաստանի գազը 8000, այսինքն նույն սալիկում կամ պետք է պարսկական այրվի, կարգաբերվի եւ ջերմաշյանը ստանաս, կամ պետք է ռուսական վարել, բայց մեզ մոտ մեր հայրենի գազարի աշխատողները հաշվի չառնելով եւ ստարձում են անգամ չիմանալով դրա մասին, եթե ու գազը խառնում են անկազմակերպ ոնց պատահի խողովակաշարի մեջ եւ ուղարկում են սպառողի մոտ, դուք ձեր տանը նստած կարող այսօր այրեք պարսկական գազ, կարող այրեք մի վայրկյան, կարող այրեք ռուսական, բայց կարող խառնուխտ էլ վարել, բայց ձեր սալիկը չգիտի դրա մասին, ձեր սալիկը կարգաբերված ինչ որ որոշակի գազի համար։ Չէ, բոլորովին, ես ասեցի, դուք ուշադիր չլսեցիք։ Երեք տարի առաջ այդ մասին օգտագործում մարդիկ չէին։ Ուրեմն 2008 թվականից հետո, 2008 թվականից հետո։ Ուրեմն ես ասեմ փաստերով, դուք փաստեր եք պահանջում, Ես ձեզ ամենայն պատասխանատվության ասում եմ, միևնույն սալիկում երկու տեսակի, երկու ջերմարարություն ունեցող գազ այրել նույն արդյունավետությամբ անհնար է։ Պարոն Սահակյան, պարսկական գազը սպառումներին չի տրվում, Երևանի չի տրվում, սխալ է կասում, սխալ։ Եթե մտածեք, պաշտոնապես Արտուր ջան, դե պետք է հայտարարել, բայց այդպես չի։ Պարսկական գազը հենց հայ ռուս գազարի տիպալներ, անգամ չի Երևան ասում։ Այո։ Եվ եթե դեզ մի բան եք ասում, պետք է Երևան ասի, չէ՞ թե Երևանն ունի։ Այս խոսակցությունները եւ ի միջի դեպքում ունի որ սպառումն է իրա դրվում բան։ 100% է ասում։ Շատ ավելի կարևոր ենք դիտել։ Հիմա մինիսը, դուք նշում եք որ շատ կարճ իրականությունը 8500, չէ՞։ Այո, մոտավորապես, հա, պլյուս մինուս 50 հազար հավարատը իրականացնում ասինչն է կադար, մի քանի օր առաջ 8500, 8300, դուք շեյը ապրեք, 560 եք։ Ապրեք, ներողություն, պատասխանը նորմալ է, նորմալ սահմաններում է։ Ե երկար խոսակցություն ասեմ։ Նորմալի մասին ես ասեցի, չէ՞։ Ուրեմն, իմիջանես նորմալի մասին առանձին, ես դրա համար ասեմ, եկեք մի հարց քննարկենք։ Նորմալի մասն էլ ասեմ, այդ նորման, որը դրված է 7600, դա խաբեբայությունն է։ Դա խաբեբայությունն է, դա ընդունվել է հաշվի առնելով մեր հեկավարության տգետությունը, ես ինչ ասեմ։ 7600-ը 7900-ը պայմանագրով է, դոստո 7600-ից միջև։ Այո։ Որտեղ իրանք պարտավոր են, իրանք մատակարար են, իրանք պարտավոր չեն հետևել, որ ձեր տան կամ իմ տան սալիկը կարգին աշխատի։ Այդ ինքն սալիկն է, դա խնդիրը, մենք հասկանանք, էլ հիմա սպառողը հարց ա տալու, ինձ ուզում եմ ասել, իշա պատճառ ուրախում չի տալու, ասում եմ մի քիչ ավելի սալիկ են էլ պատճառը։ Այո, ուրեմն խնդիրը ես եմ, այո, միանշանակ։ Չէ, բոլորը չէ, ներողություն, տարբեր երկրներ արտադրում են տարբեր տեսակի սալիկներ, կա չեխական, կա գերմանական, կա ճապոնական, կա սլովենական, ամեն երկրի արտադրում է իր սա, եւ ես ասի, դուք ուշադիր չեք լսում ցավով, այդ ագրեսիվությունը խանգարում է ձեզ, ուրեմն ես ասեմ ձեզ, ցանկացած սալիկ, որը որ այստեղ տեղ ինքը հաշվարկված է որոշակի գազի համար,
Որոշակի գազ, երբ որ ես ասում եմ, դա ջերմարարությունն է, որոշակի, եւ այդ գազը այրման համար անհրաժեշտ օդի քանակություն։ Այսինքն օդը ամեն գազ ունի իր անհրաժեշտ օդի քանակությունը։ Սակայն հարցը ինչ է, հարցը այն է, երբ է, այդ պրոստը հարցը մեկից պետք է նորմալ ձևակերպված լինի, ոչ թե այսպես բանավեճի, բայց հարցը այն է, ով է պատասխանատվություն կրում։